Արփինե Հովանիսյանը նշել է ծննդյան 38-րդ ամյակը։ Ազգային ժողովի նախկին փոխոսնակ արտարադատության նախկին նախարար Արփինե Հովանիսյանը նշել է ծննդյան 38 ամյակը։ Նա այս առիթով Facebook-յան իր էջում շնորհակալություն է հայտնել իր ընկերներին եւ գրել է. «Հարգելի ընկերներ, շնորհակալ եմ այն հազարավոր շնորհավորանքների, մաղթանքների, բարի խոսքերի համար, որ ինձ հղել եք ծննդյանս օրվա արթիվ։ Դրանցից յուրաքանչյուրն իր ուրույնազեցություն ունեցավ այդ օրը առավել լավ է դարձնելու համար։ Ձեր փոխանցած դրականը թող ձեզ բազմապատկված վերադառնա։ Աստված պահապան մեր երկրին եւ բոլորի ընտանիքներին», գրել է Արփինե Հովանիսյանը։ Նորսի Արմենիան ձեր ուշադրությանը ներկայացնում է Արփինե Հովանիսյանի էջում հրապարակված լուսանկարները։